без сомнения, там, любой визит мой на родину предков. Անկասկած իմ այցնախնիների երկիր Ղարաբաղ, Ստեփանակերտ, Շուշի մշտապես վառ իրադարձություն է իմ կյանքում։ Այսօրվա իմ այցը անսպասելիորեն ավարտվել է պարգևատրությամբ։ Երախտապարտ եմ այն գնահատականի համար, որը Բակո Սահակյանը տալիս է մեր աշխատանքին, մեզ որպես մեկենասների։ Շարունակելու ենք այս գործն անել։ Դա մեր սրտով է, անկասկած։ Շատ շնորհակալություն։ Ես հուսով եմ, որ մենք դեռ շատ բան կանենք այս հողում։